Տիկին Անդրեսյան, վստահաբար հստակա, որ ակադեմիական քաղաքի առնչությամբ բոլորովին այլ տեսակետ ունեմ և հրապարակային ացրել եմ դրանք։ Հիմա ես լսեցի ձեր մի քանի մեկնաբանությունները կամ հիմնավորումները։ Կներեք, այնուամենայնիվ ես մնում եմ այն տեսակետին, որ բոլոր հիմնավորումները պետք է ունենայինք, տեսակետները ճշտած, եւ այլն ըստ այդմ ունենայինք հետագա զարգացումը։ Մեկ դուք հակառակ կողմից եք եկել, բայց հիմա ես ձեզանից լսեցի, եթե բոլորովին չեմ առարկում կրթության որակի գրավչության, օպտիմալացման, մրցունակության, դրանք անառարկելի խնդիրներ են, եւ մանավանդ Հայաստանի կրթական, այսպես ասած, սպառողական պատվերի շրջանակներում անիմաստ գերծ ծանրաբեռնված անուններով, չգիտեմ ինչ, բուհեր եւ այլն, որոնք կարող է երկու սենյականոց չբնակարան է զբաղացնում, դրանք գոյության իրավունք չունեն միանշանակ։ Բայց դուք օգտագործեցիք համագործակցային միջավայր։ Եվ միջավայրները, ձեր ամբողջ, այսպես ասած, հիմնավորման առանցքում համապատասխան միջավայրի ստեղծումներ։ Ես ԵՊՀ-ի շրջանավարտ եմ, որ իմ բանկության ինչ գիտակցություն եմ ունեցել, երազանք աղել, որ արդյոք ես մի օր այդ ծավալ աստիճաններով կբարձրանամ եւ այլն։ ԵՊՀ-ն լավագույն համագործակցային միջավայրում է, կոնսերվատորիան, օպերայի, Բաբաջանյան սրահի, կամերայինի, մի խոսքով, լավագույն այդ իմաստով համագործակցային, ոչ միայն համագործակցային, այլ բնական ներդաշնակ կապերի մեջ է, նույնը վերաբերվում է Գեղարվեստի ակադեմիան, բժշկականին, այսինքն այդ հիմնավորումը, թեկուզ բժշկականին, մանկավարժականին, որ ասում եք այն Զիբիլյանոց շուկա, ես եմ Զիբիլյանոց բառը, ես եմ ասում այդ շուկան, որ կար իր թիկունքում, հիմա դա գնացել է այնտեղ, ես չոր նոր բանա կառուցվում, այսինքն սոսկ միջավայրի, այն էլ համագործակցային միջավայրի հիմնավորումով, ես ուրիշ հիմնավորում չլսեցի, ես շատ պիտի ուզենայի, այն բոլոր պատմական, եղել եմ Լոնդոնում, իրաց կոնսերվատորիան էլ այդ արվեստի կլաս դռնել, բավական, ես կնիմ տարիքն է նաև թույլ տալիս, որ այդ բոլոր բաներն ավելի շատ ֆիզիկական ծանոթություն ունեմ, բայց դրանք պատմականորեն ձևավորված միջավայրերի արդյունք են։ Մենք այդ միջավայրը պատմականորեն համալսարանի շուրջ արդեն ձևավորել էինք։ Հիմա այդ նոր միջավայրը, նաև Ղազախստանի, Նազարբայևի նոր ակադեմիական քաղաքն եմ տեսել գործունեության բերումով, ուզում ասել, այս ձեր մտածումը եւ ոչ բավարար քննարկվածությունն է, խորապես արհեստական, ցնցումային մի գաղափար է, որը չհասունացած է։ Երբ որ ես եւ մյուսները, ովքեր տեսեք, օազիսներ մենք ունենք այսօր ակադեմիական քաղաքի շուրջ, ընդվզման օազիսներ, միգուցե կգային, նրանք այնքան կհամոզիչ կլինեն բոլոր շահագրգիռ կողմերի հաստարկները, որ ես ինքս էլ կհամոզվեի, բայց ակադեմիական միջավայրի հետ խոսում եմ եւ ակադեմիական տարբեր ինստիտուտների եւ այլն, բոլորը չեմ ուզում այստեղ բարձրաձայնել, թե ինչ պիտակներ են տալիս այս մոտեցմանը կամ հայեցակարգին, նույնը բուհական, ես պետական բուհերի մասին եմ խոսում, այն բոլոր ինչ-որ կասկածելի անուններով, անհայտ անուններով, չգիտեմ, 64 ուսանող ունեցող բուհերի մասին չեմ խոսում, դրանք իմ այսպես մտահոգությունների վերջին օրակարգում են։ Ես ուզում եմ, ես մտածում եմ, որ այո, մեր բուհական կրթական համակարգը առողջացնելու խնդիր ունի, օպտիմալացնելու ունի, կրթության որակի խնդիր ունի, եկեք այդ բարեփոխման բովանդակության ճանապարհով գնանք, բայց հիմա նաև ձեռագիր եմ ես այստեղ տեսնում, վերջին 5-6 տարիների ընթացքում մենք շատ հաճախ մի բան մտածում ենք, ճարտարապետությունը, գաղափարական ճարտարապետությունը դնում ենք որպես փաստարկ, հետ սկսում ենք դրա դեմ պայքարել։ Տեսեք, դուք այստեղ սիրուն խոսում եք, շատ հատի մաստով չեմ ասում, առանց բայգդանքի եմ ասում, մասնակցայնության, տեսակետները քննարկելու եւ այլնի մասին, բայց այն ինչ տեղի ունեցա պատմության դասագրքի շրջանակներում, 7-րդ դասարանի պատմության դասագրքի մասին եմ խոսում, ամբողջովին ապացուցում է, որ հակվածություն չունի նախարարությունը մասնակցային լինելու։ Ամբողջ գիտական, պատմագիտական հանրույթը կանգնեց, ասեց, սա անընդունելի է, սա, եւ դուք միանգամից տանում եք, սա քաղաքական գնահատական է, մենք գիտենք պատվերը որտեղից է գալիս։ Դուք բոլոր 300 կարծեմ հանդիպեցի միտեղ պատմագիտական ամբողջ այդ հանրույթը հավաքվել եւ ասեց, այլևս այս չինական պատի հետ կռվելու ցանկություն չունենք, նոր դասագիր կգնանք ընդգրենք։ Ես չեմ տեսնում երկխոսությունը, ժողովրդավարական, ներառական, մասնակցային երկրին բնորոշ երկխոսությունը չեմ տեսնում լիազոր մարմնի,
հանրության, ինձ որում դուք ասացիք ծնողը մոտավորապես այսպես ասեք, որ ծնողը ինչ գործ ունի, որը նույնիսկ մեր ձեր ռազմավարության մեջ կա ծնողների մասնակցություն, եւ դա այդպես պիտի լինի ժողովրդավարական կրթության մեջ։ Չեք լսում հանրությանը, չեք լսում մասնագիտական տեսակետը, իբրև կատարված իրողություն բերում դնում եք փաստը, նույնն է սպարագայում։ Եկեք լսենք, քննարկենք։ Միգուցե ես չեմ բացառում, որ դուք ասելով ինստիտուտը նկատի ունեմ, որ լավ ծրագրեր չեք կարող ունենալ, չեք կարող խախանալ, կյանքի կոչել եւ իրագործել, բայց տեսնում եմ, որ միշտ կատարված իրողության առաջ եք դնում հասարակությանը, հետո բախվում ենք ավելորդ ցնցումային, առանցինել մեր կյանքը այնքան ցնցումային անվտանգային, որ այս ավելորդ հրաբուխները մի առաջացրեք։ Շնորհակալություն Տիկին Գալստյան, ձեր դիտարկումները, ձեր դիրքորոշումը, ես գիտեք դրանց հարգանքով եմ վերաբերում, ուղղակի այդպես զուտ դիտարկման կարգով։ Ուրախ եմ, որ մեր պատմաբանները վերջապես եկել են այն մտքին, որ իրենք պիտի նստեն եւ գիրք գրեն։ Ուրախ եմ, ինչու, որովհետեւ դա է ամենաճիշտ ճանապարհը, որովհետեւ նախարարությունը հայտարարում է մրցույթ, եւ եթե որևէ մեկը հատկապես մասնագիտական տեսանկյունից համամիտ չէ արված առաջարկի հետ, ապա կարող է բերել դաշտ իր առաջարկը եւ ներկայացնել իր մոտեցումը, եւ այդտեղ արդեն մենք էլ կունենանք ընտրություն մի քանի առաջարկներից, իսկ եթե որ կա ընտրություն, դրանից միշտ շահում է որակը, որտեղ համեմատություն կա եւ համադրություն կա։ Եվ հենց ի սկզբանե էր պետք գնալ այդ ճանապարհով, ու երբ որ ես էլ հանդիպում էի պատմաբանների հետ, առաջինը իրենց հենց այդ ենք ասել, որ սա եղել է բաց մրցույթ, հարգելի գործընկերներ, եւ մենք միայն կուզեինք, որ ունենայինք ոչ թե այսքան ընտրություն, այլ ավելի շատ եւ կարողանանք ավելի որակյալ ընտրություն անել առաջին հերթին մեր երեխաների համար։ Այնպես որ ես ուրախ եմ, որ այս մեր քննարկումների արդյունքում վերջապես ունենք ճիշտ որդեգրված բարքագիծ։ Ասացիք, հիմիկանից գնացեք եւ աշխատեք 8-րդ, 9-րդ, 10-րդ, 12-րդ դասային դասագրքերի վրա, բայց այդտեղ մի հետաքրքիր բան ֆիքսեցի, ես այդ հանդիպանը ներկայի։ Ուրեմն նստած էր նախկին դասագրքի հեղինակը, այս նոր դասագրքի հեղինակը, եւ ձեր ասած այդ պատմագիտական այդ հանրույթը, ու այդտեղ արձանագրվեց հետեւյալը, որ ինչքան էլ այս դասագրքի մասին խոսում էին, եթե ասենք 40 կարծե միջոր բաներ էին ուղարկել, առնվազն մի երկու անգամ ավել այդ գործող դասագրքը, որ ես չգիտեմ իմ տարիքում այդ ենք սովորեթե դրանից ավելի հնարը, ինչև է, մի 10 տարի ինչ-որ սերունդ անցել է, արձանագրվեց, որ այդ գործող դասագրքերում էլի այդքան եւ գուցե երկու անգամ ավել կոպտագույն սխալներ ա եղել։ 160 եւ ավելի դուք ինձ ուղարկել եք, նախարարությունը ինձ ուղարկել է ամբողջական նաեւ երրորդ տեսակետի մոտեցումը եւ ամփոփած հերթը, այդտեղ տարբեր կառույցների կողմից 160 եւ ավելի, չէ՞, ճիշտ եմ հիշում, 68, որքան հիշում եմ, առաջարկություններ եղել են։ Բայց գիտեք, խնդիրը բոլորովին այլտեղ է, այս ասում եք, թող գնան անեն, բայց սա պետությունն է, լիազոր մարմին է, որը պիտի, ես ուրախ եմ, որ դուք անդրադարձել եք եւ մրցույթի կազմակերպման արգելում փոփոխություններ պիտի մտցնեք եւ նաեւ փորձագիտության մեջ։ Մեր այս ամբողջ այս թնջուկները ձեզ բերել են այն եզրակացության, որ սա պիտի փոխել, սա ճիշտ ձև չի։ Իմ ասածը հենց դա է, սկզբում այնքան մասնակցային արեք, հիմա թող, ինչ լավ է, թող գնան իրենց համար անեն, եւ նաեւ նրանցից շատ բողոքներ եմ լսել, ինչու չեք մասնակցել մրցույթին, որովհետեւ գիտեինք, որ այսպես այնպես մի հատ այս համառ վերջնական իմպերատիվ, մենք ենք վերջը, մենք ենք որոշում, նույնիսկ այն նախկիների ժամանակ ես այս իմպերատիվությանը, այս անհաղորդությանը անմկներ եք, բայց ես այնպես չէ, որ նախորդների բանը վարդագույն ակնոցներով նախորդներին դիտարկած մեկտեմ, ոչ, բայց չի եղել այս փակությունը։ Մենք հլա վերջնական տեսակետը, Տիկին Ժաննա, դեռ վերջնական տեսակետը չէր եղել երրորդ փորձագիտականի, դուք արդեն ազգային ժողովի անդամից ասում եք սա է եւ վերջ։ Այդ մոտեցումը կոտրում է մասնագիտական հանրությանը մրցույթներին մասնակցելու բանը, ցանկությունը։ Այո, միգուցե եւ նախկինում եղել են այսպես լավություններ, բաներ, խողովակներ, որ անարդար պետք է լինի, բայց մենք չկոտրեցինք, մենք չկոտրեցինք այդ, չկոտրեցինք այդ բանը, կարծրատիպերը, որ մրցույթները կարող են թափանցիկ եւ արդար լինել, այնտեղ մի հատ հիմա եկել է նախորդ, ասենք թե խմբակին փոխարինել է մեկ այլ խմբակ։ Միջդեռ մենք շատ կարևոր դու
քաղաքական մեծամասնություն։ Դուք շատ կարևոր առաքելություն ունեիք նա ստեղծել մթնոլորտ, որ մեր գերագույն շահը որակյալ կրթությունն է, այն բոլոր շահագրգիռ կողմերը, խողովակները այնքան բաց են եւ թափանցիկ եւ մասնակցային, եկեք միասին ստեղծենք լավ դասագիր։ Բայց ես անընդհատ եւ նաեւ հասարակությունը մանկավարժական տեսնում եմ, որ բախվում է անընդհատ անդրդվելության պատին։ Սա լավ լավ մտնոլորտ չի, անդրդվելության պատը լավ մտնոլորտ։ Ես անընդհատ փորձում եմ սпасել, միչև դուք ավարտեք, որ կարողանամ գոնե մի քանի դիտարկումները ձևակերպել, բայց հենց նոր արձագանքելով իմ առաջին դիտարկմանը դուք ցույց տվեցիք հենց ձեր խոսքի հակասականությունը, որովհետև քիչ առաջ դուք նշում էիք, որ նախարարությունը ընդհանրապես չի լսում եւ որևէ ձեւ պատրաստական չի, հետո ձեր խոսքում հղում էիք, որ մենք լսելով այս ամենը փոխել ենք փորձակնության կարգը, ինչը արդեն իսկ ցույց է տալիս, որ մենք շատ ուշադիր լսում ենք, շատ ուշադիր լսում ենք այն, որտեղ կա ռացիոնալ քննադատություն եւ առաջարկ, որտեղ ամենևին չունենք տպավորություն, թե այն ամենի ինչ առաջարկում ենք անսխալական է։ Մենք մի բանում ենք հաստատակամ, Տիկին Գալստյան, մեր ընտրած փոփոխությունների ուղղության եւ առանցքի մեջ։ Եվ այն հաստատակամությունը, որ նախարարությունը ցուցաբերում է, չշեղվելն է այդ փոփոխության օրակարգից։ Իսկ փոփոխության դետալները, մանրամասները, մեթոդաբանությունն ու մոտեցումը ամբողջությամբ քննարկելի է, ու դուք հենց նոր դուք դա ցույց տվեցիք փորձակնության ամբողջ կարգի վերափոխման այս մոտեցմամբ, որը մենք արել ենք ելնելով նաև այն բովանդակային քննադատությունից, որը կար եւ որը տեղին էր։ Բացի հարցում առաջարկը ոչ լսել ինձ։ Եվ դուք եթե այդտեղ տեսել եք նաև այն ամփոփաթերթը, որ մենք ձեզ ուղարկել ենք, պիտի տեսած լինեք նաև թե քանի տողի դիմաց է գրված ընդունելի է։ Եվ նաև պիտի տեսած լինեք, թե քանի տողի դիմաց է, որ հեղինակը գրել է, որ այսպես էլ կարող է լինել, այսպես էլ որոշել եմ չփոխել, եւ երրորդ կարծիքն ասում է, որ պետք է փոխել։ Ու սա հենց ցույց է տալիս, թե նախարարությունը ինչքան մասնակցային է ու ինչքան է լսում, որովհետեւ մենք այս ամբողջ process-ը ուղակի չէինք ունենա եւ հիմա դասագրքի այդ կետերի փոփոխությունը չէինք գնա, եթե լսելու այդ ունակությունը ու պատրաստակամությունը չունենայինք ու նաև պատասխանատվությունը չունենայինք, որտեղ առաջին հերթին սա հանրային պատասխանատվություն է։ Երկրորդը, Տիկին Գալստյան, ինչ որ դուք ասում եք, գիտեք, ես հասկանում եմ, որ հաստատակամությունն ու հետևողականությունը չինական պատի տպավորությունը կարող է թողնել, բայց այդ չինական պատը մի բանի մասին է, որ մենք մեր օրակարգից չենք շեղվում, ոչ թե նրա մասին է, որ այդ օրակարգի ընթացքում չենք քննարկում։ Նույնը վերաբերում է ակադեմիական քաղաքին։ Այստեղ անխախտ է մի բան. պետական բուհերը պիտի խոշորացվեն եւ պիտի միավորվեն գիտահետազոտական կազմակերպությունների հետ։ Ինչպես քննարկելի է, որտեւ աշխարհում կան տարբեր մոդելներ, տարբեր մոդելներն էլ տարբեր հաջողությամբ աշխատում են, ու մեր գործընկերների մասնակցությունը միայն օգնելու է, որ միասին ավելի լավ հասկանանք ինչպես։ Կան տեղեր, որ ամբողջի անունը մի համալսարան է, ու դրա ներսում կան տարբեր ինստիտուտներ իրենց անուններով եւ իրենց ինքնավարությամբ։ Սա մի մոդել է։ Կա տեղ, որտեղ նաեւ վարչական առումով կա որոշակի միավորման գործընթաց, կան տեղեր, որտեղ լրիվ ուրիշ ձևով գիտական կազմակերպություններն ու բուհերը համագործակցում, բայց դրանց դեպքում անխախտ է մի բան՝ հովանոցը նույնն է, մեկն է։ Մենք ինչ ենք հիմա անում։ Մենք ասում ենք, այդ միավորումը ու խոշորացումը պիտի լինի, ինչպես պիտի հիմա քննարկենք եւ միասին հաստանանք։ Ու այստեղ մենք պատրաստ ենք լսել այլ ամենը, ինչ հնչում է։ Սա էր, ինչ ուզում էի ասել, իսկ այդ աղմուկները համարում եմ առաջին հերթին մեր աշխատանքի խնդիր, որովհետեւ մենք կարիք ունենք ավելի շատ խոսելու, ավելի շատ բացատրելու, ավելի լավ իրազեկելու։ Այսինքն դա նաև մեր աշխատանքի խնդիրն է, որ մարդիկ հիմա ապատեղեկատվության եւ կներեք անհետ-հետ, ուրիշ բառ չունեմ, ներողություն եմ խնդրում, որ այս բառը օգտագործում եմ, ընդհուպ միջև, որ մենք բռնագաղթեցնում ենք ուսանողներին, այն որ հրապարակ են նետվում այսպիսի անհետ-հետ դիտարկումներ եւ դրանք լսարան ունեն, մեր աշխատանքի խնդիրն է, որովհետեւ այդ անհետեցությունների կողքին մենք պիտի հավասարակշռենք այդ քննարկումներն ու տեղեկատվությունը, որը իհարկե այս բոլոր ուրեմն process-ներից առաջին դասն է, որ պիտի քաղենք եւ պիտի շատ ավելի ակտիվ լինենք։ Շնորհակալություն։